Ուշադրություն, ուշադրություն։ Մոխրոտի երազները հեռուստասերիալը, ավելի ճիշտ սերիալի պրոդյուսեր Դիանա Գրիգորյանը հայտարարում է մրցույթ։ Այս պահին Արմենիա TV-ով դադարեցված են բոլոր սերիալների, այդ թվում Մոխրոտի երազների ցուցադրությունը։ Առաջին եթերաշրջանի վերջին սերիայում ցուցադրվեց, թե ինչպես է Վանիկը մահանում, իսկ Էլլան խելագարվում։ Մի քիչ տարօրինակ զարգացում էր համենայն դեպս այն պարագայում, երբ գիտենք, որ լինելու է երկրորդ եթերաշրջան։ Ուստի հարցեր են ծագել, որ եթե Վանիկը մահացել է, ապա ով է մարմնավորելու բացասական կերպար երկրորդ եթերաշրջանում։ Ումից են բոլորը վախենալու։ Այստեղից ենթադրում ենք, որ շատ հնարավոր է Վանիկը չի մահացել և պարզապես վերջին սերիայում մեզ խաբեցին։ Այդ մասին կիմանանք երկրորդ եթերաշրջանում, որի ներքնարկը կտրվի ֆուտբոլի Եվրոպայի առաջնության եզրափակիչ խաղի հենց հաջորդ օրը, այսինքն հուլիսի 15-ին։ Այո, այո, մնացին հաշված օրեր և եթեր կվերադառնա ձեր սիրելի սերիալը։ Իսկ մինչ այդ անդրադառնանք մրցույթին, որը հաղթելու դեպքում ձեզ սպասվում է շատ հետաքրքիր մրցանակ, նվեր ու անակնկալ։ Ուրեմն, սցենարիստ և պրոդյուսեր Դիանա Գրիգորյանն իր էջում հրապարակել է տեսանյութ, որտեղ երևում է մի շատ գեղեցիկ սրտաձև տորտ։ Հարցը կայանում է հետևյալում. ինչ է գրված տորտի ներսում և ում համար է այն։ Այն մարդը, ով ճիշտ կգրի պատասխանը, հրավիրում ենք ներկա գտնվել Մոխրոտի երազները հեռուստասերիալի նկարահանումներին։ Ահա այսպիսի նվերը պատրաստել Դիանա Գրիգորյանը։ Հարգելի հետևորդներ, ուշադիր նայեք տորթին և գրեք մեկնաբանություն, թե ինչ է գրված դրա ներսում և ում համար է այն։